Օրեր առաջ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել էր, որ Բրազիլիայի Սենատը ընդունել է հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ բանաձև։ Հայաստանում Բրազիլիայի դեսպանատունը այդ մասին որևէ տեղեկություն չէր տրամադրում, ոչ հաստատելով, ոչ էլ մերժելով այն։ Միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավար Ստեփան Սաֆարյանի համար զարմանալի և զավեշտալի է թվում տեղի ունեցածն ու Հայաստանի արտաքին գործերի նախարարության աշխատելաոճը։ Շատ դժվար է հայտարարել և խոստովանել, որ տեղի ունեցել մեծ փնտիություն։ Ի վերջո հարցը փակվեց ի բարեբախտություն մեր ԱԳՆ-ի վերին պալատը ընդունեց օրեր անց, բայց մինչ այդ հաստատապես Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը ժամանակավրեպ էր և չարտարացված։